Պետրոսյանի հրապարակալը, չնայած իրան լավ այսպես ասեմ, լավ իր արձագանքիշտ արձագանքը ստացավ, և երեք էր միատ հայտարարություն արեց, այսպես պասերով Նիկոլիչ մեր խոսում է իրան, թե ինչ-որ բան, թե ինչ է ուզում, ակնհայտել է, այսինքն իրան ցանկությունը պարզ է, ցանկությունը հետևյալ, Հայաստանի չլինել է, կամ Հայաստանի վիլայետացում, և տեսեք հլ միատ ամբարտավանությունը մեծամտություն է, ես առաջին նախագահի, ով ա կազմակերպես ա, վեհանդարի նախաձեռնությամբ այղա չէ, ինքը արդեն որոշումը դա ավարտ, դու ես, դու ավարտվածս գնաք ու գրողի ծոցը, ի՞նչ է նշանակում ավարտվածը, կազմակերպել ա վեհապարը, ուրեմն կշարունակի հանդիպել 4 նախագահների հետ, ավելի լավ, ես կարծում եմ շատ լավ եղա, որ հրապարակ եկավ Նիկոլը Վանը, Լևոն Տեր-Պետրոսյանը, հա գուցե այս ընթացքում էլ փող աշխատեց, բայց բոլոր դեպքերում հրապարակ եկավ և վերջնական մերկացավ, չէ, վերջնական։ Նու ամենց դեմ մերկան, բայց միջով բախը ընքան են այդ առիթները տվել, հոգնեցինք այդ ամենչը խոսելուց, էլ մերկացած պրծած են արդեն, էլ բան չունեն նայլևս, են էքս բիցայնիցների պետ բաց է սակցության տվել։ Էլ ինչ եք սպասում այդ մարդկանցից, հետո հույսեր ունեն, որ չես, այս երևի ինչ-որ մի հատ քայլ անում, որ սենց բան անի, ընդ որում բոլորս ինչ-որ փորձում ենք մի բան հասկանանք, մենք ենք ընդնում բոլորության մեջ, դեն ասես ռազան խի ասեց, քնեզ, այդ մարդ եկավ մեկ անգամ վերջնական փաստելու, որ ես այն 90-ականների ճիշտ էի, ինքը դրանից բավարարություն էր գալի իր դեմքի արտահայտությունից, որ ես հասել եմ ամեն ինչին ինչ որ ես արել եմ, եւ որն է հասնելու Վազգեն Սարգսյանը մահացա, Ռոբերտ Քոչարյանը էլ ասպարեզում չի նստեց, ես հասել եմ ամեն ինչին ինչ որ ես արել եմ, եւ որն է, խնդրեմ ձևակերպեք, ինչին է հասել, հասել է նրան, որ մենք Արցախ չկա, արդեն չունենք, համարյա իրեպ այդ ֆրազան, որ Արցախի հարցը լուծված է, մի քանի օք են հնչեցնում, Էրդողան, Ալիև, Լևոն Տեր-Պետրոսյան, Նիկոլ Փաշինյան, հարց տվեք ձեզ, ինչ ենք մարդիկ դրամասին։ Հիմա երեակը վերածվեց քարյակի։ Հիմա ըստ երևույթի քարյակի, կամ իսկապես պարզից է պարզել, կարծում իսկ զմանը, որ նա ինքը դիրքերը իր չի փոխելու, նա միշտ եղել է այդ գաղապարակի, ինքն է այդ գաղապարի, գաղապարը ստեղծողը։ Չէ, պարզել ասեց, Վան, ազգակործան պատուհասը ազգի մի մասին կործանել է, մյուսին է պատրաստվում է կործանել։ Դե պահենք ասեց, ինքը ակնկալում է, որ Արցախով կվերջանա ամեն ինչ, բայց իր դեգեներատը ընկանեց իրան պայքարում, այդ մնացած Հայաստանն է կործնում։ Չէ, ես կարծեմ այդ փուլում մտածում կարող է իրա փոքր սատանային հեռացնել, մի հատ պաշտպանիչ մի բան ասի, որ հետո ասի, դուք տեսաք, ես հարմար պահին ասեցի։ Շնորհակալ գործն է, ինչ-որ տականքների ու ապրիորի մարդկանց, ովքեր որ հիմա նստենք քննարկենք, ինչի է Էրդողանը ու Ալիևը ուզում ես վերացնել, այդ նույն բանն է ստացվում, մեզ պարզից է պարզը, հա, մեր համար պարզից է պարզը, որ իրանք պեջ ես երկիրը, իրանք լրիվ, այսինքն իրանց իդեալոգիային անդրադառնալ այս էտապին, կարծում եմ սխալ է, պարզից է պարզը իրանք ինչ են ուզում, արդեն էլ ոչ մեկին կարծում եմ, ինձ ամենամոլագար Նիկոլականը կարամ հլը որ մնա ու հավատա, որ ես այդ փողը վերելու են տան, ուզում եմ ասեմ հասարակությունը, որին որ այսօր անհրաժեշտ է փրկել, նույն է հասարակության, այդ խնդիրը էլիտայի վրա է դրված, այդ մենք որ ձեր խոսում ենք այդ տոկոսային հարաբերության, այսինքն եթե էլիտան վաճառված է, ոնց որ վերևում կանգնած դավաճանները, շանս չկա, որտեղ հասարակությունը ինքն իրան նախ չի կողմնորոշվում, նախ չի կամ չի ուզում կողմնորոշվի, կամ հնարավորություն չունի, կամ ինտելեկտը չի երիկում, կամ ռեսուրսները չի երիկում, այսինքն պետք է լինի ինչ-որ մի էլիտա, ինչ-որ էլիտան պետք է սկսի ուղղորդել, ու մենակ այդ դեպքում հնարավոր կլինի դուրս գալ այս իրավիճակից, որտեղ ամեն անգամ քաշվել մի կողմ միմիայն խոսակցություններով կամ ինտերվյուներով, ասել եսի միսան կատարել եմ, եւ դրանից դեռ ոչ մի քայլ ավել չանել, դու բերում ես դրան, որ ավելի դանդաղ է մահանում այն գաղափարը, որի համար դու առաքելություն ես ստանձնում քո վրա։ Մա դա այսպես թե այնպես, չգիտեմ, մենք էլի գալիս ենք նույն կետին, որ երկրորդ նախագահի մասին ենք խոսում, հա, հաստատ մենք միասին, ես ձեր ոգևորությունները հիշում եւ իմն է, որ որևէ մեկը, որ գալիս է առաջ, եթե մենք գոնե հավատում ենք, որ անկեղծ մղումներից չէ ելնելով է այս մարդը, մենք փորձում ենք, հա, օգնել, աջակցել, հավատալ եւ այլն եւ այլն։ Շատ հետաքրքիր բան ասեց ձեր գործընկեր ռեժիսոր Հովհաննես Գալստյանը, որ տեսեք, ասում է, մենք բոլորս գնում էինք հանրահավաք, իրականում մենք այն վիճակում ենք, այսպես սոցիոլոգիական բաներ կա, մի օր
կլինի, ես դրա մասին խոսեմ։ Մենք բոլորս գնում ենք, բայց մենք գիտենք, չէ՞, որ այդ առաջնորդը Լիզիանը իշխանը չի, Իշխան Սաղաթելյանը չի։ Մենք հասկանում ենք, որ ինքը եկել է հրաապարակի ինչ-ինչ առաքելությամբ եւ պիտի ինչ որ մի փոխանցի։ Այո, ինչ որ մի պահի պիտի ռեալ իրական առաջնորդը հրաապարակ գա։ Մենք տեսնում ենք, երբ որ Ռոբերտ Քոչյանը գալիս էր, ինչ աշխուժություն էր, ինչ ակտիվություն էր, անգամ ենք քայլելուց իր մոտ, ինչքան մարդիկ հավաքվելուց եւ այլն եւ այլն։ Հիմա հասել է հասունացել է պահը, որ մենք ասում եմ մարդիկ այնպիսի մի հատ բանի մեջ են ընկել, մի մասը իրան սուտ մեռուկի տեղ է դրել, մյուս մասը փախչում է եւ մնացել է մի կետ է մեզ մնացել ունենալ այդպիսի առաջնորդ, որը թափ կտա եւ կվերցնի իր ձեռքը կտանի։ Մենք ինչ էլ որ խոսենք, մնացա որ մյուս առուններով այնտեղ Ռուբեն Վարդանյանը այնտեղ տեսնեք արդեն ցես բռնելա կոկորտը Արայիկի, Թուրքիայից ես բռնել են կոկորտը Արցախը արդեն բանա։ Սա բանն էլ ուղարկում են, երեք չգիտեմ, լսեցիք թե՞ չես հասկացա, պարոն Իսագուլյանն ասեց, որ Սամվել Բաբայանն էլ գնում է հանրահավաքանի, ասեմ խեղճ ու կրակ Արցախ, ես ի՞նչ են անում Արցախի գլխին։ Հələ դուք տեսեք քանի ուղությամբ են խեղտում Արցախը։ Այստեղից մենք տեսնում ենք Լևոն Տեր-Պետրոսյանը առաջ է եկել, որ բաներով որ հստակ ասում է, դե պիտի մեռնեք։ Ես ասել եմ, չէ՞ մեռնեք, ֆոտոգրաֆը։ Այո, դե մեռնեք, կապիտուլացիա, դա լավ բան է, էլի, ասեք։ Մենք ասել ենք Ճապոնիայի բոլոր զինվորականներ, ովքեր որ պարտվեցին պատերազմը, 99% իրան խառակի արեց, գոնե այդ մի բանը ճապոնացիների պես արեք, նոր մեզանից բանջիկ, որ մենք հաշտվենք Ճապոնիայի ճակատագրին։ Գնացեք խառակիր արեք ձեզ բոլոր այն մարդիկ, ովքեր բերել են պարտության։ Առաջին հերթին ինքը, ինչու 94-ը, մի հատ առաջին հերթին թողին քաս, տեսնենք այդ ինչի չարեց, հա՞։ Տեսնեք այդ ինչի է հայտնվել եւ այդ ինչ առաքելություն ունի ինքը։ Ու իրականում ենք շատ լավ հասկանում ենք դրապացիցները, կարծում եմ շատ կամ կան, կամ չկան, բայց ամեն դեպքում ենք հասկանում ենք ինչի դա չարվեց։ Ինչից որ սկսեցինք մեր խոսակցությունը, որ ակնհայտ էր, որ ժամանակը գալու է եւ գիտեն այն ուժերը, ովքեր որ բերեցին թե Նիկոլին, թե Լևոն Տեր-Պետրոսյանին եւ թե Ռուբեն Վարդանյանին կամ Արմեն Սարգսյանին եւ այլն եւ այլն։ Իրանք աբերում են այդ ամենը, նախապատրաստում են այն ռևանշին, եւ Նիկոլիսը ռևանշիստերից է խոսում։ Ամենագլխավոր ռևանշիստները առաջին նախագահի տեքստն էր, ռևանշիստի տեքստը։ Այո, այո։ Ամենառևանշիստի, որը որ հեգնում էր Վազգեն Սարգսյանին նույնիսկ, որը հարցին պատասխանելուց ասեց, դե շատ լավ դինեք, ով չթողեց որ այն ժամանակ։ Բայց հետո իրանք հարցը ասեց լուծել։ Այսինքն հեգնում ենք ուժը Վազգեն Սարգսյանի սխրանքը։ Իրանք ասում են, ով սպանեց Վազգեն Սարգսյանին։ Ինձ համար չեն է, ինձ համար է, ինձ համար է լրի պարզադառնում փողոցը։ Իրանք Վազգեն Սարգսյանը տան ապրող մի հատ կով կա, եւ այդ կովը մենակ չի հասկանում։ Իրանք բառացի իրանք վերանով ասեցին, թե ով ասպանել, չէ՞ Վազգեն Սարգսյանին, ով գրողի ծոցը իրան զուգարկեց, ու ասեց, դա չի լինելու։ Հիմա տեսեք, այս առաջնորդի իրականում մեզ առաջնորդի հարցն է, առաջնորդը գալու է, իր վրա վերցնելու է, թե ոչ, որովհետեւ այդ ցասումը որ եղավ, եթե ցասումի ժամանակ այդ պատահական չգիտեմ ինչերը որ չհայտնվեին այդտեղ, այդ նա այս այդ դեմքերն, այդ ովքեր էին, այդ տղեն ով է, այն մարդու է, մյուս ով է, այդ ինչի տես որոշեցին կան հրաապարակը տես իրանց ձերքը վերցնել, բան որտեղից հայտնվեցին։ Հիմա բանը, իսկ եթե իրական, հիմա այսպեսի նաև առաջարկա, ասելու նաև ձեր կարծիքը հայտնել, հա, երկու հարց եք կապված, որ պետք է միջանցք տրամադրեն։ Նախ ինքը պատրաստ է գնալու թե ոչ հումանիտար միջազգ դրամադրել ազգապահպանության, եթե դա է փրկությունը։ Ինքը թռնող է, ինքը պատրաստ է գնալու, ուղղակի ինքը պետք է ամեն ինչ վերջացնի, նոր թռնի։ Ես դա չեմ համարում։ Ինքը երազում է կպրծնի ես ամեն ինչ։ Դրա համար իրան ինքը Ալիևին էլ կխնդրի, Էրդողանին էլ կխնդրի, սաղ աշխարհի քչոքի, արագացրեք ես այս վերջացեք ես փոքր։ Որ ես հանգիստ թռնեմ։ Իհարկե։ Չէ, ես դուք ասում եք ինքը պատրաստ է գնալու, թե չէ, ես կարծում եմ որ ինքը պատրաստ է։ Դա թռնել չէ, դա պատրաստել չի, դա նշանակում է գործը միջև վերջանել։ Դա արդեն նշանակում է պատրաստ չի։ Իդե պարզ չէ որ ինքը միջև չվերջացնի, չի նա, ասիկա դեռ կան շուտ մի ձև այդ ձեռը բռնել, ձեռը կտրել։ Դա միջանց կա դու գնա, ինքը չի գնա, որ թե պետք է դա։ Ստորագրող ձեռքը պետքա կտրել, թե չէ։ Դե ուրեմն ինքը պատրաստ չի։ Եթե միջազգ հիմա ազգովի կանգնեն ասեն միջազգ են տալիս դու գնա, չո՞ կարծում։ Ֆիզիկագիստը կարծում ինքը պատրաստ է գնալու, ինքը շատ լավ գիտի, որ իր ժամանակը գնալով նվազում է ու այդ օրենքը ինքը արդեն մոտավորապես նույնիսկ կարծում եմ գիտի։ Այնուամենայնիվ որ ինքը Կանադայում միտեղ պլաստիկ օպերացիա անելու, որ դաշնակցական երիտասարդությունը իրան չգտնի, չճանաչի։ Նիստումը դրան ինքը պատրաստ է։ Բայց ո՞նց կգա դա ու ինչ պայմաններում դա կլինի։ Արդեն մեր ճակատագին, որտեղ մենք ենք մնալու այս երկրում, իրանք չեն մնալու։ Մենք եկ մարսելու են ամեն ինչ ինչ անում են։ Բնականաբար, թե ինքը պետք է վերադառնա երկրի դեմ պատասխանտա։ Դրա համար պետք է ոչինչացնի,
դրամար են որսի սա բոլոր ինստիտուտները, որ դու պատասխան տալու տեղ չունենաս, դու որևէ մեկի աչքերին չունես։ Եվ ես ուզում եմ որպես արվեստագետ ձեր խոսքը տեսեք, ուղղակի երբ որ մենք խոսում ենք, ասում են իրականում պատասխանատվությունը 10%-ի վրա է, որտեղ իրենք ունեն շատ ավելի բարձր գիտակցություն, որ ուտելուց, բազմանալուց եւ դոմինանտությունից բացի այս կյանքում կա մշակույթ, արվեստ, հայրենիք, պատասխանատվություն, պաշտպանել, սոցիալականներ եւ այլն եւ այլն, քիչ թե շատ բարձր գիտակցություն ունեցող հասանել 10%-ն է, որ բոլոր ժամանակներում երկրի պետության այլոց պատասխանատվությունը վերցնում է իրենց վրա։ Եվ կային 20%-ը, որ իմիտացիա է անում։ Հիմա տեսեք, մենք հասկացանք, որ մեր միջավայրի, հատկապես մեր միջավայրի մարդկանց մեծ մասը 20%-ի մեջ է, որ իրականում տեսեք, ասենք հիմա իրանք հանգիստ իրանստաներում վերընգած են, եւ անգամ էս ակտիվ մարդկանց են իրանք ասում են, դե ի՞նչ եք խոսում բան։ Իրանք սպասում են իրանք նորից աստեղային ժամին։ Մեկ էլ տեսեք, հենց որ ասենք ինչ որ խորհրդարանական ընտրությունների ցուցակ պիտի կազմեն, այս բոմժերը, ես իրանք բոմժ եմ ասում, այս բոմժ քաղաքական գործիչները կրթվածի փրթե արվեստագետ, տեսեք ինչ հրաπαրակ եկան միանգամից։ Հարմար ժամանակ էր, էլի գուցե ինչ որ մի բան։ Ու մնացած արվեստագետները, տեսեք, հիմա որ բանը ձայն ձույն չկա, այնտեղ դնում գնդակահարում են, ինքը ասում է քաղաքականությամբ չեմ զբաղվում, այնտեղ դնում են մասնատում են, այն չգիտեմ ինչ են մասեր են բաժանում արմինը, ինչ են անում, երկիրը վերցնում են, չէ, ձայն ձույն չկա։ Մենք գուցե իրենց ինչ որ բան ունենք ասելու, հասարակյաց չունենք, չունենք, չնայած մեզ ով ավան ասում, մենք չենք դիմանում, չէ, հա, դու ուզես չուզես դու առիթ ես մանգալի, միգուցե իրենք խնդիր ունեն ձեր եթերում գալու տամ ինչ ասել, բայց տարբեր արտակներ կան, որտեղ դուք պարբերաբար իրենց անունը հնչեցնում եք, հեռախոսը դնեք, խոսեք, վերցրեք, խոսեք, բե գրեք, հոդվածներ հրապարակեք եւ այլն։ Եթե դա չի լինում, այդպես 4 տարվա ընթացքում, լավ, աստված ձեր 4 չէ, վերջի 2 տարվա ընթացքում, եթե ես մեկ ձեր եթերից ուրեմն բաղուց որ ասում, դուք եք որ նայում եք իրան ածուտելուց ձեր վարչապետին, դուք կրթյալ դաստիարակություն ստացած եւ այլն, դուք ի՞նչ եք մտածում այդ բանին, այսինքն դուք պատրաստ եք հանձնել այդ լիբեին, այդ իր ամեն ինչով, այդ իր կեցվածքով, մենակ թե ձեզ հանկարծ ձեր զոնա կոմֆորտայից դուրս չգա, դուք այդ ամեն ինչը այնքան եք որ մակուլ տվե, որ պարզ է այս 2 տարվա ընթացքում էլ ձեն չեք անելու ուշը արդեն իրանց պարագայում, եթե կխոսեն շատ լավ, բայց այլևս այն ինչ կոչանեն, մենք չենք անում այդ կոչը, տղաներն են այդ կոչը անում, այդ զովող տղեկի այդ ճիչը իրանք չեն լսում, այդ ավտոմատի հերթը իրանք չեն լսում, իրանք ուրիշ բան են, չգիտեմ, ջութակի ձայն են լսում, ինչ են լսում, ես չգիտեմ, բայց այդ կրակոցի ձայնը ու այդ ճիչը զովող զինվորի իրանք չեն լսում, այդ իրանց դեցիբելների մեջ չի երևի, ինչ որ ուրիշ կառուցվածքա ստերեգույթը, հոգեվարքը ուրիշ է, մտածելակերպն է ուրիշ, ապրել բարձով ծածկվես, սպասես եպա կողքի շենքերը տրակվեր, վերջում հենես ասես, բայց ինչ լավ կոմպոզիտորը մեղ է, կոմպոզիտոր ջան, վաղը երբ որ ստեղ թուրքերը լինեն, քո երաժշտությունը մեռնելու է կամ կոչվելու է Զենլապ Խանլարովայի հերթական անունը, ոչ մեկ չի հիշելու քո իրական ազգանունը, ոնց որ եկեղեցիներն են տանում այսօր սարքում իրանցը, դից է ձեր գրած երաժշտությունը ձեր անունին չի պատկանալու, ձեր ազգին չի պատկանալու։ Եթե դուք դες չեք կարծում ու որոշել եք ապրել այնպես, որ ապրում եք, այնպես որ ապրում եք, ապրեք, բայց տեսեք, Նարինե Գրիգորյանը համազգային թատրոնից, հա, Արցախից են ծագումով, մի ներկայացում ունի, չգիտեմ, տեսել եք թե չէ Ճամփրուկով, ողջ իր պատմությունը, Նարինե, որտեղ էս Բարբաջեն, որտեղ էս այդ ներկայացնել, ձայն չկա, ինչ որ հարմարվել է այս Նիկոլը, դե հեն արդեն հարմարվել է Նարինե Գրիգորյանը, բանն եմ տեսել, չէ, լավ այլի կապեր Եվրոպայի հետ, բանը տեսել եք, որ սորոսական միջավայրից այդ ներկայացումներա դա, դա ֆրանկոֆոնների տեսա արի պարտաժը, որ ֆրանկոֆոն բաներն են, պիեսեր են բերում, որ ու բոլորը կդեմատրվեն, ով է կանտրոլանում, ինչ հանչում այդ պիեսերում Բրյուսելում կամ Բելգիայի բելգացի գրողներով գրված կամ դրամատուրգներով գրած, մենք ոչ գիտենք ինչ ա լինել, ոչ մի, հիմա մենք էլ պիեսաները մեր չենք բան բեմադրում, մենք այլևս մեզ գրքեր են բերում, այսպես դնում, կարող է եւ լավ գրքեր են, բայց դրա ժամանակը չի, այդ բաժանում են դերը թատրոնին, ասում են դու ես կբեմադրես, դու ես, դու ես, վաղը երբ որ մենք տեսանք վարսված էս ինչա բեմից հնչում, արդեն ուշ ա լինել, որովհետեւ սոված ու ձենջը հանող հարմարվող ռեժիսորները կընդունեն այն պայմանները, որոնք օրենսանում են, իրանք
Արտուրի Սահակյան պես չեն լինել, իրանք չեն ելելու կռիվ տալու իրանց թատրոնի համար։ Այո, ես դրա մասին խնդրում եմ, հա խոսքը։ Դե ի՞նչ, ես երեկ իմացա, ես լսեցի այս ինտերվյու։ Այդ մարդը փաստորեն արդեն լսել է, բայց ելի նույնիսկ այսպես իր մեջ պայելով, բայց վերջը պորտկաց եւ պատմեց ստերի ու դու բանի ժամանակ խոսեցիք իրար հետ, հա, թատրոնը իգնացի այցել։ Ու այդ թատրոնը իգնացի։ Ես ստերի ու դու այնտեղ է դրա հանչեց եւ նա հայտնվեց իր տաղավարում։ Դե այդ դեզանից է ելի, ու նույն Արտուրից է, որ դրա մասին խոսելու իրանք ցանկություն ունեն։ Չէ, Արտուրը ձևը չգիտեր լուր մնալու։ Իհարկե գիտեր։ Բայց չի, դու գիտեք, չէ՞, անգամ ներկայացման մեջ ցավը բեմադրի չկա, ցավը գեղագիտի, այս ինչ որ մի բարգա, այս խեղդվում է այս մարդը, տանում են իրա երկիրը, վժժվում են։ 2019 թվականին հարկնել էր, կասեմ, շատ պատմում դրա մասին իր մասով։ Իմ դեմ իմ գոհեկաները, ովքեր որ դեր պապայի հետ են աշխատել եւ այլն, այսինքն կոնգլոմերատը չէ, բայց կոալիցիա ու ցուցած կարելի անիմատորների, մուլտիպլիկատորների, նկարիչների։ Այդ մարդիկ ստորագրի հավաքեց սկսե իմ դեմ, որ ես ֆինանսավորումից զրկվեմ։ Վախից, վախից թե Սահակյանս Դավիթը ինչ մուլտ կնկարի, թե իրանք կաննասրեցին։ Իրանք միջավայր է ստեղծում, կեղտը ջրերից է։ Իրանք, իրանք այս կեղտ միջավայրը։ Իհարկե, բայց իրանք ֆուտակած պահել են։ Հասկանու՞մ եք, իրանք ստորագրի հավաքեն արել, որ մեր ստուդիայում, մեր ֆիլմը ֆինանսավորումից զրկեն, զրկեցին ֆինանսավորումից։ Մենք մեր ուժերով ֆիլմը ավարտեցինք, ֆիլմը այսօր ցուցադրվել է թե Հայաստանում, թե ռուսական կինոթատրոններում, ագնում, անգլիական տարբերակներ կա։ Ֆիլմ, որը որ պատում է Վարազդատ արքայի օլիմպիական խաղերի հաղթանակի մասին։ Ինչպե՞ս։ Պտակ տեսա։ Ըստ երևույթի, երևի կապում են ազգանոց հետ, իմաստը մարդ չէ, ասեմ, մի բան կնկարի, կարող է մեզ բաց կան։ Կամ ուղղակի այն հերոսների իրական պատկերը, որը որ կամ են գաղափարների, որը մենք գնում ենք, թեկուզ մանկական մուլտֆիլմում, կամ թեկուզ մեծ ընտանեկան դիտման համար ֆիլմում։ Իրանք վախում են այդ բաներից, որովհետև կարող է ընտանիքը ունենց հատված, որ իրանք իրանց բանի ֆորմատի մեջ չի մտնում այսօր իրանց կարոզի մեջ։ Այդ խոսումը այն կա հատկությունների տղամարդու, որը որ X բար բացակայում այսօրվա իշխանության համար։ Եվ այլն, դուք մենք հիմա այդ մարդկանցից ես ինչ ակնկալ եմ։ Մի երկու անգամ եթեր են կանչ, ասի ես այդ մարդկանց հետ օգնեմ դեմ ստորագրավակ ես սկսել։ Իր կյանքը ոչ բարևել ունեմ, ինչ եթեր ես իրանց հետ դուրս գամ։ Թող գնան իրանք իրանց մեջ դեպեն տապալեն։ Ինչ ուզում են թողան։ Ես չկամ էլ իրանց մեջ։ Ինձ պետքի 100 տարի ձեր այդ ամեն ինչը, ձեր այդ կինոգրաֆիստների սայուզը, հարցը։ Հեսա ինչ որ բան կփոխի, ես կտեղավորվեմ, կգան, ես նորից կհարմարվեն Խանդիկյանները, Էլբակյանները, Թոփչյանները, կասեն թե մենք բացառիկ ենք, էլի կգան ու կփորձեն, ասա դե միշտ ստացվում է, չէ՞։ Աստվածա իշխանապետ, որտեղ ձեր մոդելը մերի ասի, դոմինոյի պրինցիպով այն գլխավոր դոմինո, որ ասեցինք սաղ կքանդը։ Այն օրը, որ հույսով եմ կնի, հույսով եմ վստահեմ, որ լինելու այդ օրը, որ լինելու շուտով, այդ սաղ, սաղ, բոլոր այն մարդիկ, բոլոր այն գրուպիրովկեք հարմարվողների, այդ սևդա ինտելիգենտների, սևդա մտավորակ, սևդա ռեժիսորների, այդ մասին իրան սուտ մեռու կա դն կամ փախչում ա միանգամից երկրից կամ իրան սուտ մեռու դեռ հանում ես մեռել եմ ես մեռել եմ ես մեռել եմ մի հատ ես մուտ արեք էլ ես մեռել եմ ես մեռել եմ չնայած բանի մեջ մտերժողը մեռել եմ չկամ խոհանոցի իմ այդ արվեստագետը իրան դուրս չէ գողել իրան իրան չի ջանը կողը մեռել ա չգիտեմ ես կարծում եմ որ դա էլ ա պետք զրոյացնել առասարակ բոլոր այդ բոլոր սայուզներ ովքեր որ կան մա նկարիչների սրա նրա նրա սաղ պետքա զրոյից վերականգնվի սաղ պետքա հիմնովի փալվի եւ նոր զրոյից ամեն ինչ կառուցվի որ նման մարդիկ այլևս իր հնարավորություն չունենան ստեղծագործելու եւ բացելու այն ամիջը որ արվեստը չէ ազգի լինել չլինելու այդ գաղափարը եւ գաղափարախոսությունը որը որ դրված է ձեզ չի դրված է դուք չեք եւ տեսեք որոշողը ազգնա որոշողը դուք եք տեսեք հիմա ինչ բան են աշխատում, ասենք դուք եք այնտեղ մի 10 արվեստագետներ են, չէ՞, որ այն որ ասում է բան, ուղղակի փորձում են, որտեւ ես իր ճանաչելով հասկանում եմ, թե մարդկանց հետ ինչ է կատարվում, ասենք ձեզ հետ տենց վարվեցին Արթուրի հետ հիմա բոլորի, էսի այս փոքր դիկտատուր այս բռնապետիկին նայել, էս բոմժին նայի, տեսեք ինչ է անում բոլորի հետ։ Դե բայ ու ինչ տաշվում։ Տեսեք հիմա ձեզ սենց բան կան է, մեկ էլ ովքեր են սորոսական բաներն են, չէ՞, սենց գլուխները բարձրացրել։ Այն թվում էր թե
Եվ ինտելեկտուալ մարդիկ են, արվեստագետներ են, տիկտիկայինի, Մացիլ Ինդրով, Արա Խզմալյանը, Դարակազմի, Քերիկ Հովանիսյանի հետ, այդպես ինչ-որ լուրջ, բայց միշտ բանը քարտուղարուին ա եղել, էլի միշտ սրական նրա, հատկապես Քերիկ Հովանիսյանի։ Այս տեսակ նա եկել այն Բաբայանների, Բաբայանների։ Իդեպ դուք էլ նաև ինչ-որ ինֆորմացիա ունեք Իգիթյան կենտրոնի մասին, որտեղ ինչ-որ սխալ։ Ես լսել եմ, հա։ Ես լսել եմ, որ մետրո թատրոնն է։ Ինձպես այդ տանջում է թեմա, որ ես անընդհատ խոսում եմ դրա մասին եւ փորձեցի Արա Խզմալյանի ուշադրությունը գրավել, որ գնացեք եւ ուշադրություն դարձրեք։ Չգիտեմ, եթե դու եւ պապան չես այդ սորոսական, այդ շերմաշ, չգիտեմ ինչերի, Արա Խզմալյան, այսպիսի հարթակներ են դրա համար, որ նման եթե տագնապներ կա, ինչ որ հարցեր կա, բարձրաձայնելու։ Գնացեք եւ դեր կան թող ուսումնասիրեն ստուգեն, տեսնեն ինչա կա, ինչ են դասավանդում, ինչ են տալիս այդ երեխաներին Իգիթյան կենտրոնում։ Նույնիսկ եթե մենք ճիշտ ենք եւ այդ ամեն ինչ այնտեղ այսօր քարոզվում է, իրանք մենակ կողջունեն դա։ Ինչի՞ բոլոր սերաշեղված են։ Չէ, իրանք կվախենան որևէ բան, ասեն մի բանի, որից հետո իրանք վաղ գումարից կկտրվեն, որտեվ այդ սա, այդ սպայկան է դեգեներատների սորոսական եւ այնյակ լավ մոնիտորինգ են անում, դու փորձեի մի հատ ձենան, որ վաղ չեմ իսկ չես ստանալու այդ գրանտը։ Իրանք են համարձակությունը չունեն չօգտվել այդ գրանտներից, որևէ գրանտներից օգտար երկրը։ Ինչո՞ն է դիտիկային թատրոնը ինչ պիտի անի, որ չի անի։ Դե կզրկվի, բանկը պատասի, ֆինանսավորումը յուրախաղեր, վերմատությունները, դե ապրում են դրանով, են ապրում, իրանք ոչ բան պետք չի։ Դրանից կզրկվեն, իսկ հակառակ դեպքում պետք է ապացուցես քո տեղը կյանքում։ Իսկ ես պետք չի ոչ մի բան անես, փողը կտան, էս կան, էս են կան, էս սերաշեղված բեմադրություն, էս հենց սատանիստների ռոք համեր կբերես, սատանիստական հենց բուն սատանիստական ռոք համեր, ովքեր որ կարոզում են սատանիզմը, տիկնիկային թատրոնի բեմում համերներ են տվել, եւ դա եղել է մինչեւ Նիկոլ Իշխանյանը, եղել են համերներ, ու բանը համբավ այդ խմբերի եղել է, որոնք եկել են տարբեր երկրներից, ոչ կարծում Պաշտոնստանից, նաեւ Վրաստանից եւ այլն Ռուսաստանից։ Եղել են այդ քարոզող սատանիզմը քարոզող հեգման, հեգնող, ծաղրող աստծո անունը եւ այլն, դա էլ ճյուղավորում կար հոգեաշնությունը։ Այդ մարդիկ այսինքն տեխնիկայի թատրոնի բեմում ամեկի են դալ։ Ոչ մեկ չեր ասում նրանց ինչ է կան։ Եկեք հասկանանք, որտեղից է եղել այդ դաբրոն, որ այդ համերգը տվեք։ Կամ ծախված էլիտա, կամ ծախված էլիտա։ Այո, ես կարծում եմ, եթե հասկանանք ով բերեց Արմեն Սարգսյանին, շատ հարցերի պատասխան կստանանք, չնայած հիմա ոնց որ թե արդեն բավականին ուշ է այդպես հասկանալու։ Ինչև է առաջնորդի պահով եւ առաջնորդել եւ նաեւ այսպես։ Դուք ցույց եք տալիս, որ ստեկում եմ այս թեմայից անցնել։ Ես չգիտեմ, մենք չենք կարող պատասխանել։ Այսպես մի առաջարկ կա, որ պետք է արագ այդ կոմիտեն ստեղծվի։ Պետք է։ Այո, այդ կոմիտեն ստեղծի, որտեւ ոչ միտեղ չես կարող դու պարբեր թաքցնել 12000 զոր կորցած հայրենիք, 50-60000 հայություն անօթևան, անտուն, չէ՞, անհայտ, չգիտեմ, արտագաղ, տները կորցած, հողերը կորցած եւ այլն եւ այլն։ Իսկ ոչ միտեղ չի պարտվել, սա էլի պայթելու է, բայց որ այդ պայթյունը լինի, իսկ այդ պայթյունը մենք չգիտեն, կարող այս վաղը լինի, կարող այս պահին լինի, չգիտեմ, 5 օրից լինի, պիտի այսպես ասած էլիտան, որտեւ անդիմադիր բառնել էս բերեցի, ազգային ասեմ, ի՞նչ ասեմ, բան իրական պատասխանատվություն ունեցող մարդիկ պատրաստ լինեն։ Դա ձևավորված է, որ հենց այդ պահին կան գլխին կանգնեն, որ ամեն մի թափթփուկ չկանգնի այդ ամենի գլխին եւ այսպես ասած ծրի բաժանի եւ չգիտեմ ինչ ներել ունենան։ Ու մենք այդ ամեն ինչը գիտակցում ենք եւ կարծում եմ լիդերներն են, դա գիտակցում, ուրիշ հարցը ինչի՞ դա չի լինում, ինքը ոչ մեկս պատասխան չի կրկնում։ Մենք այդ հարցը մեզ տալիս են, մենք պատասխանություն ունենք, անկանգնանում ենք դիմացինից այդ հարցի պատասխանը տալ։ Դուք էլ եք կարծում, որ եթե գնում էին առաջնորդի հարթերից եւ Իշխան Սաղաթելյան առաջնորդը առաջնորդը գար, ասենք Ռոբերտ Քոչյանը գար, այդ 30000 արագ կդառնար 60000։ Ես այդպես եմ կարծում, թեպետ կային մտավախություններ, որ հենց նադրա մասին հայտարարի ավելի քիչ մարդ կգնան, բայց ես գիտեմ, որ շատ ու շատ տարբեր ասպարեզներում մարդիկ կան, ովքեր որ սպասում են հենց այդ փաստին, որ միանան շարժման, որտեղ չեն ուզում այլևս ինչ որ բանի ուրվականի հետևից գնամ, ինչ որ մի հատ ուրվականա, յանքեր մտածում կարող է այս չի կարող այնա, չէ՞, պետքա կոնկրետ ասել, դե եկեք, գիտեք ոնց պատերազմից առաջ մեկը դուրս է գալի, ասում է իմ հետևից, ու մարդիկ գնում են, ու կամ սովում են, կամ հաղթում են։ Մենք այսօր այդ կարգավիճակում ենք, պետքա հայտնվի մեկը, որ ասի իմ հետևից, ու մենք գնանք, ու կամ հաղթենք, կամ ապրենք ցնկաչով, կամ մահանանք մարդի դաշտում։ Դա լույսն ապրել։
Չէ, իհարկե, չէ, ցնկաչոք ապրելը դա արդեն ինքնին ապրել չի, որովհետև ինչքան ցնկաչոք ունես, դու գտնում ես ինչ-որ գոտկատեղի կողմերս զգուշ պետք է լինես ամեն դեպքում, ել չմաս որ իա թաղամել վերևից իջնելու։ Դուք այն ամենանի կարծում եք, որ այդ արվեստագետների այդ տեսակետ խոսելու բան չի իշքա։ Ով արդեն, ով արտնացել է, ով գալիս է ցույցերի, ով թեկուս սենց է բաները գլխարկների չասնում, որ իրենց ճանաչեն եւ այն ըլ կան այդպիսի մարդիկ, թող գոնե դրանով շարունակեն աջակցել այն շարժմանը, որ որպես մարդականակ թեպետ իրանք դրանց են, հենց իրանք իրանց են նվաստացնում, դառնալով շարքային որմել։ Չէ, դու ուրիշ տեղում ես, ուրիշ ձև ես ներկայացնում, որ ես էս եմ, մենը, եթե դու թաքնում ես, որ քեզ չճանաչեն, դա է պրոբլեմը։ Բայց թեկուս, թեկուս ու միջոցներ, բայց պետք է ավելի, չգիտեմ, համարցակ լինել, հրապարակ գալ, բանից կսկտու կիսատ պրած կեսը։ Խոհանոցում, խոհանոցում քննարկելու ժամանակ անցել է, դա եղել է, թեպետ մենք այդպես չենք վարվել, բայց դա եղել է 18-19 թվականներին, խոհանոցներին խոսացել, վերջացել, հիմա փողոցում եւ հանրայինում այդ ամեն ինչը հնչեցնելն է, որտեղ ձեր մեր սուս մնա մեր լրության պատճառով հասարակությունը գնում սխալ ընտրություն անում։ Մենք չպետք է քրկուքը բանն անենք, սա այդ բերը հասարակության եւ ժողովուրդ կոչվածի ուսին գցենք։ Այդ բերը առաջին մենք պետք է տանենք, որ ժողովուրդը կարողանա արինցի շատ եմ ասել, որ բան պետք է լինենք մենք, փարոսներ պետք է լինենք, որը լույս կտան մարդկանց, ովքեր որ չեն կողմնորոշվում, ովքեր որ չեն հասկանում, ովքեր որ խաբված են եւ այլն եւ այլն։ Եթե դուք դա չեք անում, ձեր ֆունկցիան ոչ մեկի, ձեր ջութակը ոչ մեկին պետք չի։ Եվ նաեւ տեսակիտն է, որ այդ 70%-ը ինքը ընդհանրապես էներգիա չի ծախսում մտածելու բան, իրեն պատրաստի տալիս են ինչ որ բաներ, եւ ինչքան պարզ մաչ է, դուք տեսակ ինչ տեխնոլոգիաներ կիրառեցին, ինքը արագ վերցնում է։ Բայց այդ 20% գործիչաները իրանք թվում է թե մտածելու ընդունակություն ունեն։ Օրինակ իմ ամբողջ նողկակ ու զայրույթը իրանց նկատմամբ է, որտեղ այն ժամանակ, երբ որ ես հիշում եմ, որ արվեստագետներ բան գալիս էին ինձ մոտ այն ժամանակ, երբ ի ակտիվ էր Կարինե Խոդիկյանական տեսակ, ընդարակազմիկ, օի մարտի 1-ը, ախ մարտի 1-ը, բայց մի հատ աղջկա 12000-ի համար այդ տեսակները կային, չէ՞։ Բայց ամբողջ այն որ sense այդ զարուրանքը ամբողջ տրվել էր, որ սա բան է, հակահերոս է, սա պիտի բռնենք, նա պիտի ստորացնենք, բան։ Հա լավ են 70%-ը իրան ճիճ, որտեվ էներգիա պիտի ծա, մարդը որ մտածում է, կարթում է, մտածում է, լսում է էներգիա չէ ծախսում։ Հա դու այն նվիրյալներին, հա դու այն նվիրյալներին, ազգին եւ պետականության եւ պետությանը, ում որ իրանք չեն կարող երբեք հասնել, նույնիսկ մոդենան, իրանք սկսում են ատել այդ նվիրյալներին։ Այդ դրա համար իրանք ամեն ինչ կանեն, որ ոնց որ Լևոն Տեր-Պետրոսյանը այսօր կանոն ասում է, տեսա, ես ճիշտ այն ժամանակ։ Իրանք սպասում են, իրանք այդ դերասած տոխոսը, իրանք սպասում են, որ այն նվիրյալների անունը ցեխին, այն աստիճան Արմենը չլինի, չլինի, որ իրանք, որ իրանք իրաց ֆոնի վրա, այլևս իրանք ուշերբնես չէ, չգիտեմ, ուշերբը չէ չկանան։ Իհարկե Արմենը կար եւ իրանք նողկալի ոչի լինել Երևանում, չէ՞, որ զինվորականների մոտ Վազգեն կար, որ իրանք կյանքում չէին ասել, դրա մերոնք երևես տերևույթի ուրախ են երջանիկ, որ Վազգենի նման, այլևս էլ մարդ չկա, որ իրանք էլ Վազգենի շողքը չընգնի իրանց վրա։ Դերասանները պրոդյուսերները, չի Արմենի միշտ բաների չափոսում Արմենը։ Չլսեն։ Դերականների միսորների վրա Արտուր Սահակյանի շոխն անում, իրանք ուզում որ Արտուրը չունենա թատրոնում, որ իրանք թատրոնում, որը բան մի խոսք։ Վարամ Սահակյանը լռին, լռի, էլի Վարամ Սահակյանը լռի, Հովհաննես Գրիգորյանը, Գալստյանը լռին, փառավ։ Որը ում են ասում, որ Վարամ Սահակյանը, որը որ բոլորի պիեսաները գումարեք իրար, ոչ մի բան չարժի, մի հատ մի հատ կուլպա, որ այդ տղեկը ստեղծել են եւ այն շարքը, որ իրանք ստեղծել են։ Դուք այդ շարքը, դուք կյանքում չեք հասնի այդ մակարդակի, դրա համար պետք է սպասեք, երբ են իրանք կամ մեռնելու, կամ գնալու այս երկրից, կամ նստելու, որ իրանք իրանք ձենը, իրանք ջութակի ձայնը լսելի դառնա։ Այն բանի դեպքը, որ մի գոռացեք այնտեղ, մեկ ստեղ հաշտություն եք լսում օպերայի։ Նամակ էին ինչ բաներ էին անում, գալիս է ժամանակ հաշտության, դուք եք ձեր հաշտությունը գիտեք ինչ։ Երկիր են կորցնում, որ ընկնենք ձեր ջութակի ձեն լսեն։ Շնորհակալություն։ Ես խնդրեմ ձեր տեղը զիջեք Սարգիս Ավետիսյանի, թե պարոն Ավետիսյան։